Քույս, ի՞նչ եղել։ Մենակ իմանաս ինչ եմ արել։ Քույս, այստեղ ես գնալու։ Հա, Ֆրանսիա։ Ո՞նց Ֆրանսիա։ Հենց տենց, գնում եմ Փարիզ հյուրախաղերի։ Ասա, որ ընկերուհիդ դեմքը։ Քույս, դե մի հատ ինձ նայ։ Մենակ չասես, որ Մերիի փոխարեն ես գնալու։ Բայց ինչի հենց Մերիի փոխարեն։ Որովհետև հաստատ գիտեմ, որ Մերին էր պայմանավորվել Ֆրանսիայի հայկական համայնքի հետ, ու հենց ինքը այսքան օրը պիտի գնար։ Հա, լավ։ Ասենք թե Մերիի փոխարեն եմ գնում։ Ինչ կա դրա մեջ։ Ինքը վատ առողջ է, ինձ են հրավիրել։ Ու դու ես չէ՞ կապվել հայկական համայնքի հետ։ Հա, Նարա, ես եմ կապվել։ Առաջարկել եմ, որ համերգները չեղյալ չհայտարարեն։ Ռեկլամները ինձանով սարքեն, իրանք էլ շատ ուրախ համաձայնեցին։ Ինչ ես տենց նայում, ինչ վատ բան եմ արել։ Բախտը զգտում է այն մարդուն, ով կարողանում է պահը ճիշտ օգտագործել։ Լուիս ջան, ես քո ասած ճիշտ պահը չի։ Բայց ինչի՞։ Որովհետև վարկած կա, որ Մերիի դեպքը մահափորձ է եղել։ Հետո ինչ։ Հետո էլ, որ դու ես քո պահելաձևով պարզ ցույց ես տալի, որ իբր սպասում էիր, որ Մերիի հետ ինչ-որ նման բան պիտի լինի։ Սա կարող է կասկածներ առաջացնել։ Ով ինչ ուզում է թող մտածի, ինձ համար լրիվ մեկը։ Ես մենակ մի բան գիտեմ, որը շանսը ձեռքիցս բաց չեմ թողնելու։ Ես զարմանում եմ քո վրա, հեչ հեռատես չես։ Նարա, եթե ես իմ կարիերայի համար ամուսնուցս եմ բաժանվել, ուրեմն նման տիպի ապուշությունները ինձ համար եղանակ չեմ փոխում։ Լուիս, չես հասկանում, քեզ կարող են մահապորձի մեջ մեղադրել։ Դա քո համար ապուշություն է։ Տակ, այն վառ կարմիր զգեստս չեմ վերցրել։ Դա պիտի անպայման վերցնեմ, որ բոլորին ցնցեմ։ Նվարդը զանգեց, ասեց, որ մի փոքր ուշանալու է։ Լավ, ես կսպասեմ։ Հա, կուզես սուրճ դնեմ։ Չէ, պետք չի։ Իսկ այդան տանի չի։ Չէ, այդան ամուլի հետ դուրս ա եկել։ Լավ, հետ դու նստի։ Բելա, բարև։ Բարև։ Ես ինչ ես մենակ։ Նվարդում եմ սպասում։ Բա ո՞նց են գործերը։ Լավ, նորմալ, առաջ են գնում։ Լսել եմ, Հիվանդ երեխեքի բարեգործությունով եք զբաղվում։ Հա, երեխաների ցուցակները արդեն պատրաստ են։ Մնում է տեսնենք հովանավորները, երբ գումարը կփոխանցեն։ Ֆոնդի գործերը տենց են։ Մի պրոյեկտը ավարտում ես, հետո ամիսներով սկսում ես նոր նախագծի վրա աշխատել։ Չգիտեմ։ Բայց դա չեմ կարծում, որ անգործ կմնանք։ Նվարդը հաստատ ինչ-որ բան կմտածի։ Պապ, դեյ, պրիվետ։ Բա որտեղ եք։ Այգում։ Իքը կարուսել եմ նստել։ Բա դասերը տարել էիր։ Հա, շուտ վերջացրեցի։ Ժամանել մաման այգի տարավ։ Այդպես է ինձ պայմանավորվել։ Այս արդեն պայմաններ է, կա դնում իրար առաջ։ Հա, Բիլ, տենց ավելի լավ ա, եթե այգի գնալը չլիներ, մինչև հիմա դասերը առած չէր լինի։ Հետ ինչ ա եղել այդ օր։ Սուրեն ջան, ես իմ փնթի աղջիկն ա արել, սոկը թափեց իմ վրա։ Լավ, մամ, հնգործակի եղավ։ Քեզ ամեն անգամ ասում եմ զգուշ ու ուրشادիր եղի, իսկ դու նույն փնթին ես։ Լավ, այդ Տերիկա երեխու վրա խոսես։ Միամիտ սոկը թափվել ա, ոչինչ։ Սուր, առաջի դեպքը չի։ Բիլ, վաղուց ես եկել։ Հա, նվարդին եմ սպասում։ Դե Բարսելոնան փոխվեմ, գամ խոսենք։ Այդ գյուղ շորերդ փոխի։ Էմուլի։ Ալո։ Հա, նվարդ ջան։ Հա, լավ չէ, դու միշտ ապի։ Հա։ Լավ, ես թղթերը կթողնեմ սեղանին, լավ։ Լավ։ Հաստորեն նվարդ այսօր կուշանա։ Սուրեն, որ թղթերը թողնեմ, կփոխացես նվարդին։ Ճիշտ ասած, ես էլ եմ դուրս գալիս։ Խնդրենք թող այդ ամփոխանցի։ Նվարդը չէ սպասում, որ դու տենց օպերատիվ աշխատող ես։ Չէ, նվարդ ուղակի ուրիշ գործեր էլ անում։ Ես միայն սրանով եմ զբաղվում։
ի՞նչ ես կարծում, ով կարող էր մերը ինտենց նամակ ուղարկել։ Ով ասես։ Չէ, վան։ Չէ, ես լուրջ եմ ասում։ Ես էլ լուրջ կես պատասխանում, ով ասես կարան։ Ասենք, օրինակ, ում ասեմ։ Ես թեկուզ մերի այդ ֆանատները չեն կարա։ Ֆանատները ինչի պիտի սպառնային։ Մենք ինոչ ես հիշում են, ձել ախրանից էլ, հա։ Ոնց եղավ նրա մեջ։ Չէ, դա կինո է, իսկ իրական կյանքում դժվար թե այդպիսի բաներ լինեն։ Իզուր չես հավատում։ Կինոն կյանքից է վերցրած։ Մի բան չեմ հասկանում։ Ինչի է Ղազարյանը գալիս ինձ հարցակնում, բայց ոչ մերի, հիմիկվա օգնականներին։ Ղազարյանը մենակ ես չի հարցակնում, նույն ջան։ Ղազարյանը Սաղին է հարցակնում։ Ես լավ չստացվեց, որ այդ երկչուհու անունը տվեցի։ Դե լավ էլ ինոնա։ Ինչ ես ասել որ։ Ասել ես, որ Լուիզը մերից վառված է։ Էլ ոչ մի բան չես ասել, թող գնա Ղազարյանը հետաքննի ու ուզումա հարցնի։ Չես քեզ մեղադրում։ Դե հիմա ին պատճառով այդ աղջկան են սկսել ու կասկածել։ Բայց դե ասեցի, ամուսնացել է մի տարի առաջ, գնացել է Հայաստանից։ Է հա, հետո եկել է, վերա հիշել հին վիրավորանքները։ Շատ ես կինոներ նայում։ Հա ու ինչ։ Հիմա էլ անձնական վիրավորանքները հիշել է ու որոշել է մերին սպանել։ Չեն ունեմ։ Վիզուր ես բացանում, որ նման բան կարող է լինի։ Փաստը մնում է փաստ, որ այդ աղջկան եւ սպառնացել են, ու հետո թունավորել են։ Չգիտեմ։ Նո։ Հատրում եմ կես, արի թեմայի մասին ընդհանրապես մի մտածի։ Հա։ Չէ, վաղն չեմ կարող։ Մտքիցս դուրս չի գալիս, որ ինչ-որ մեկը ուզեցել է մերին սպանել։